Մենք պրոֆեսոր Յոլյանի անվան ներնաբանական կենտրոնի դիմաց ենք։ Երեք առողջապահության նախարարությունը հայտնեց, որ անհրաժեշտ է լրացնել Արյան բանկը եւ քաղաքացիներին խնդրեց կամավորության հիմքով գալ եւ հանձնել Արյուն։ Եթե երեք այստեղ հերթը հասնում էր մինչեւ այն շենքի անկյունը, ապա այսօր այնքան շատ են մարդիկ, որ մինչեւ փողոց հերթը հասնում է եւ գնալով ավելանում է մարդկանց թիվը։ Առողջապահության նախարարությունը կոորդինացնում է ամբողջը եւ որևէ տեղ որևէ պահանջարկ լինելու դեպքում մենք ուղարկում ենք եւ տրանսպորտով ապահովված ենք, նորմալ է կարծում եմ Արիան մատակարարումները։ Արյունաբանական կենտրոնը իր աշխատանքային ռեժիմի մեջ է, համալրում ենք մեր Արիան պաշարները, որպեսզի կարողանանք ժամանակին միշտ պետք եղած տեղում, պետք եղած Արիան խումբը եւ ռեզուսի պատկանելիությունը ունենանք։ Սա է մեր նպատակը եւ կարծեմ թե հաջողվում է եւ փառք Աստծո հաղթելու ենք։ Բարև ձեզ, երկար եք սպասում հերթի մեջ։ Արդեն հա, մի ժամ կլնի, մի ժամ կլնի։ Բայց ինչի՞ վերջ մնալու եք։ Չճաշված որ հերթը բավականին երկար շարունակվում է։ Մնալու ենք, որ եկել ենք, որ մնանք, եկել ենք, որ մեր անելիքն անենք, ինչ անենք։ Ինչ է կարծում իրավիճակի մասին, թերևս աննախադեպ իրավիճակի, անգամ Ստեփանակերտն ու Շուշի իրավիճակի մասին ոչ մեկ էլ ոչ մի բան չի կարող կարծել, բայց ամեն հայ պարտավորա, պարտավորա իր հնարավորությունը ներդնի այս հարցի համար։ Այս հարցը բոլորիս հարցն է, հաղթանակը լինելու է բոլորինս։ Այդքան բան ախպեր։ Մենք բոլորս պետք է այս օրերին միշտ համախմբված լինենք հայերով։ Եվ ամեն մեկս տարբեր ոլորտներում տանք մեր հայրենասիրական ուժը մեր զինվորներին, մեր կամավորներին, որպեսզի նրանք մեծ հայրենական ոգով մեկնեն Արցախ, մեկնեն սահմաններ մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Մենք էլ մեր պարտքը պետք է տանք մեր զինվորներին այս ձևով։ Սա մեր պարտականությունն է։ Պարտադիր չէ, որ մենք գտնվենք առաջնակցում, մեզ պաշտպանողներ կան, մեր պարտականությունը այստեղ է։ Մենք էլ աշխատում ենք, ինչ մեզնից հասնում է, ինչ մեզնից է կախված, ամեն ինչով փորձենք օգնել, էլի կամավոր։ Դասերը չեն դժում էս ամենի արդյունքում։ Կարծում եմ ոչ։ Ընդամենը 1 օրա չի խանգարես 1 օրը։ Ես էլ եմ տնտեսագիտական համալսարանից, էլի կամավորության սկզբունքով եկել ենք Արուն հանձնելու։ Ինչքան ժամանակ եք սպասել հերթում։ Առավոտվանից 9:30-ից երևի։ Կանխատեսումներ անելու համար ամենաքիչը պետքա երևի մասնագիտական հագիտելիքներ ունենալ, ուղղակի կարող ենք հույս հայտնել, որ ուղղակի շուտ կվերջանա։ Բնականաբար բոլորը սպասում ենք, որ մեր հաղթանակով վերջանա, բայց այս պահին ուղղակի ամենակարևորը զոհերի ամենաքիչ կորուստներ գրանցելն է։